Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել եմ Երևանի ավականու լույս խմբակցության անդամ Թեմինա Վարդանյանին։ Տիկին Վարդանյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Վարդանյան, դուք Երևանի քաղաքապետ, արդեն նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի հետ բավականին համագործակցության բավականին մեծ փորձ ունեք եւ շատերը կհիշեն ձեր թեժ բանավեճերը, այո, Երևանի ավականու նիստերի ժամանակ։ Հետաքրքիր է ձեր կարծիքը Հրաչյա Սարգսյանի հետ, արդեն իսկ 1-2 ամիս կլինի համագործակցության մասին, որպես քաղաքապետի, ինչպիսին է տպավորությունը։ Նախ թույլ տվեք մի ուղում անել, կամ գոնե հուսով եմ, որ դուք կատակում էիք խոսելով Հայկ Մարությանի հետ կապված համագործակցության մասին, որը երբևէ հենց հիմնական խնդիրներից մեկը այն է եղել Մարությանի, որ երբևէ որևէ կերպ համագործակցություն չի եղել։ Եվ ի սկզբանե մեզ թվում էր, այսինքն մինչև վերջին օրը, մինչև քաղաքապետին անվստահություն հայտնելու օրը, գոնե ես կարծում էի, որ Մարությանը մենակ ընդդիմությունից կամ օրինակ ինձանից է կոմպլեքսավորված, կապսուլավորված եւ ինձ հետ չի համագործակցում, բայց փաստորեն հնչեցին ելույթներ, որոնց ժամանակ ասվեցին նաեւ իմ քայլը խմբակցության անդամների կողմից, որ Մարությանը այդ 3 տարիների ընթացքում մեղմ ասած իրենց էլ բանի տեղ չի դրել եւ չի համագործակցել, այնպես որ զավեշտալի է այդ բառը Մարությանի կողքը դնելը, ազգանվան կողքը դնելը։ Ինչ վերաբերվում է Հրաչյա Սարգսյանին, համագործակցություն կա, համագործակցությունը ստացվում է, որովհետև ես շուկվում եմ նաև այլ խմբակցության անդամների, մասնավորապես անդիմադիր ԲՀԿ-ի անդամների հետ խմբակցության, եւ այդ համագործակցությունը դեռևս կա։ Հուսով ենք բոլորս, որ դա շարունակական կլինի, այսինքն 1-2 ամսից պարոն Սարգսյանը չի կապսուլավորվի, ինչը գրեթե վստահ եմ, որ այդպես չի լինի։ Մենք բոլոր քաղաքապետերին, կոնկրետ լույս խմբակցության անունից կարող եմ ասել, որ ի սկզբանե վերաբերվել ենք դրական, այսինքն նույն Մարությանին մենք առաջին իսկ օրվանից ընդունել ենք որպես ընտրված քաղաքապետ եւ նաեւ մեր քաղաքապետ, թե ինչ եղավ ամիսներ անց եւ ինչ գրեհիկ եւ քաղաքապետին առհասարակ քաղաքական գործչին հարիր ծամածռություններով հանդես եկավ Մարությանը եւ սկսեց մեզ որոշակի սադրել, մանիպուլացնել, ժողովրդի առաջ մանիպուլյացիաներ անել եւ մեզ փորձել կեղտոտել, ցեխոտել, դա կարծում եմ բոլորի աչքի առջև է։ Հրաչյա Սարգսյանի հետ կարծում եմ, մեծ հույս ունեմ, դեռ նոր է, դեռ ընդամենը 2 ամիս է անցել, 3 շուրջ կարող ենք ասել, շուտով ժամանակը ցույց կտա։ Իսկ մինչ այժմ կայացրած որոշումներից, աշխատանքից գոհ եք, կարողանում է Հրաչյա Սարգսյանը քաղաքապետի պաշտոնում հնարավորինս, այս քիչ ամիսների ընթացքում, բայց իրեն դրսևորել որպես հետևողական թեկուս, հա, քաղաքապետ։ Այո, հետևողականի մասով միանշանակ կարող եմ ասել, որովհետև որքանով ես հասցնում եմ հետաքրքրվել դիտել օրինակ գործակարգավարական նիստերը, պարոն Սարգսյանը բավականին զիլ է նստած իր աթոռին եւ բավականին լուրջ աշխատանքներ է տանում։ Սրա մասին ես իմանում եմ նաեւ տարբեր վարչության պետերից, քաղաքապետային տարբեր աշխատակիցներից, այսինքն եթերից դուրս անձնական խոսակցությունների ժամանակ։ Ժամանակը կարծում եմ ըստ էության ամեն ինչ ցույց կտա, բայց որ ակնհայտ է տարբերությունը, որովհետև պարոն Սարգսյանը մի քանի անգամ ավելի հավասարակշիռ անձնավորություն է զուտ տեսակային, քան Մարությանը, չի ծամածրվում ոչ ավականու նիստերի ժամանակ, ոչ գործակարգավարականների եւ որոշակի շոուներ չի անում, որովհետեւ այդ բնագավառից հեռու է, այսինքն ի սկզբանե հետաքրքիրն այն է, որ ով որ բնագավառից գալիս է, պարոն Սարգսյանը բանկային համակարգից է եկել որպես առաջի տեղակալ, հիմա արդեն քաղաքապետ։ Ով որ բնակավառից գալիս է, այդ բնակավառին հարիր վերաբերմունք է ցույց տալիս, այսինքն պարոն Սարգսյանն ունի զսպվածություն։ Ես հիմա
Ես հասկանում եմ նաև, որ ընդդիմադիր զանգվածը փնտրելու է իմ խոսքի մեջ որևէ վարկաբեկում, ընդդիմադիր կեցվածք, փնովում քաղաքապետին, բայց այսօրվա դրությամբ ազնիվ լինելու համար պետք է ասեմ, որ չեմ կարող որևէ բան առանձնացնել, որևէ հստակ օղակ առանձնացնել, որը տապալում է Հրաչյա Սարգսյանը։ Ոչ. Մարությանի ժամանակ այդ օղակները բազմաթիվ էին հենց երրորդ, չորրորդ ամսից սկսած։ Այսինքն ես լինելով ընդդիմադիր ավականու անդամ ոչ պատրաստվում եմ շոյել պարոն Սարգսյանի գլուխը, ոչ պատրաստվում եմ այս պահին ստահոտ և ընդդիմադիրների ականջին հաճո արտահայտություններ անել։ Ամեն ինչ բալանսավորված է, մնացածը ընթացիկ կտեսնենք, որևէ մեկս վերապահում չունենք, մասնավորապես ես իմ անունից կարող եմ ասել, որ վերապահում չունեմ պարոն Սարգսյանի նախատելու սխալները մատնացույց անելու և նիստերի ժամանակ բազմաթիվ խնդիրներ չլուծված բարձրաձայնելու, ես այդ կոմպլեքսը չունեմ, մնացածը ընթացիկ արդեն ավելի ակներև կդառնա։ Տիկին Վարդանյան, ձեր խմբակցության բոլոր երեք անդամներն էլ տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ եք, այո, եւ հարց է առաջանում։ Մի խմբակցություն։ Հայտնի եռյակն եք Երևանի ավականու եւ հետաքրքիր է, միշտ է հեշտ ստացվում կամ արդյոք միշտ է, հա, ձեզ մոտ ամեն ինչ սահուն գնում, արդյոք սուր եզրեր չեն առաջանում այս կամ այն հարցի քննարկման ժամանակ, հաշվի առնելով կուսակցություններին բնորոշ դիրքորոշումներն ու կարծիքները կամ քաղաքականությունը։ Պետք է ասեմ, որ բացարձակ ժողովրդավարություն է եւ յուրաքանչյուրս հայտնենք մեր կարծիքը եւ երկրորդ կամ երրորդ անդամը իրեն պարտք չի համարում նախատել կամ փորձել հետ համոզել, այսինքն գալիս են նախագծեր, մենք յուրաքանչյուրս հայտնենք մեր կարծիքը, մեր տեսակետը, օքեյ, շարժվեցինք առաջ, այսինքն այս առումով բացարձակ լիբերալիզմ է մեզ մոտ, իրարից չենք տեղանում տարբեր քվեարկությունների համար, որովհետև ակնհայտ է, որ տարբեր քաղաքական ուղղվածություններ ունենք եւ այդ խնդիրները կարող են լինել ինչպես ակնհայտ է խմբակցության ներսում, այնպես էլ քաղաքապետանում եւ հասարակության մոտ։ Այստեղ չեմ կարծում որևէ դիլեմա կա։ Տիկին Վարդանյան, հետաքրքիր էր ձեր մտորումներին ծանոթանալ 2023-ին, հա, նախատեսվող ընտրություններին արդյոք, եթե մասնակցելու եք, հնարավոր է մասնակցեք այն քաղաքական ուժերից մեկի հետ, որի հետ նախկինում համագործակցել եք, այդ մասին արդեն մտածել եք։ Չեմ մտածել դեռևս, որովհետև մենք այնպիսի օրեր ենք ապրում, ինչպես աշխարհակաղակական, այնպես էլ Հայաստանի ներսում, որ բարիս ամենաբուն իմաստով իրապես վաղվա օրը ես չեմ պատկերացնում, որովհետև մենք կարող ենք քնել եւ արթնանալ եւ գլոբալ այնպիսի փոփոխություն լինի, այնպիսի ֆորս մաժորային իրավիճակ լինի, որ բոլոր այդ մտորումները հոդս ցնդեն։ Իհարկե սա վատ կանխատեսում է, բայց այնուամենայնիվ պետք է գիտակցել, որ այո, մենք առնվազն լավ օրեր չենք ապրում եւ իրավիճակը գնալով ավելի ծանրանում ու բարդանում է։ Տարբեր խոսակցություններ պատտվում են տարբեր անձերի հետ կապված, մենք ունենք այս պահին, եթե քաղաքային խնդիրների մասին խոսենք, ընտրական, նախընտրական, մենք այս պահին ունենք քաղաքապետ, որի հետ փորձում ենք աշխատել, փորձում ենք համագործակցության հիմքեր դնել եւ այս պահին մտածել հաջորդ քաղաքապետի մասին, սա կարծում եմ գոնե ինձ համար, չեմ ուզում տգեղ հնչի, բայց անբարոյականություն է, այդքան էլ բարոյական չի, մենք նոր ընտրել ենք քաղաքապետ, շատ էլ որ ժամկետին մնացել է ընդամենը շուրջ 1.5 տարի, այդքան էլ չի մնացել, բայց մենք նոր ունենք եւ այդ մարդուն պետք է գոնե փորձենք ինչ որ կերպ օգնել, որովհետեւ այստեղ միշտ այդ աժիոտաժից տուժում է ի վերջո Երևանը։ Ի վերջո Երևանը, հիմա եթե բոլորս դնենք, մտածենք մյուս ընտրություններին, ով ինչ մանիպուլյացիա է անելու, ով ինչ թիմով է մասնակցելու, ում քաղաքապետի թեկնածուն ով է, բոլորս կմոռանանք առօրյա խնդիրները եւ ի վերջո կտուժի Երևանը։
Ժամանակ կա դեռևս մտածելու, ես դեռ ինձ համար պետք է որոշեմ, այդուհանդերձ մնալու եմ քաղաքական դաշտում թե ոչ, որովհետև անկեղծ ասած երբեմն մտածում եմ դրա մասին, իհարկե շատ ափսոսանքով եմ մտածում, բայց անկեղծ լինելու համար պետք է ասեմ, որ վերջին ազգային ժողովի ընտրությունները եւ դրա արդյունքները մեծ հիասթափություն են առաջացրել ինձ մոտ, եւ այդ հիասթափությունը ամենևին իշխանության հետ կապ չունի, որովհետեւ գիտեք, ընտրել են բնակիչները պատերազմը տապալած իշխանությանը, երկրի գլխին գրեթե ամեն հնարավոր վատ խաղերը խաղացած իշխանությանը, գնացել եւ ընտրել են, եւ մեծ տոկոսով, մեծ տոկոսանության այդ ֆենոմենը անդիմության բոլոր ներկայացուցիչները հենց դրան են հողում տալիս, բայց պատճառ պետք է լինի դրան դիկին, Վարդանյան, ինչով է պատճառները տարբեր են, տարբեր շերտերի համար, ընտրողների տարբեր շերտերի համար պատճառները տարբեր են, մի մասը հիասթափված եւ զզված էր նախկին իշխանություններից, մի մասը ուղղակի նայում է Փաշինյանի գործելակերպին, Փաշինյանի արտաքին տեսքին, այ Փաշինյանի ես առիթ ունեցել եմ մեջ բերել, որ երևի իր բուլաթից ատամը չի փոխում, որ ժողովրդին ապացուցի, որ ես ձեզանից մեկն եմ, անկախ նրանից ինչ միջոցներ է ձեռք բերում կամ չի բերում, այստեղ գլոբալ եմ ուզում դիտարկել այդ հարցը, բայց Փաշինյանը գիտի իր ընտրազանգվածի հետ ինչպես աշխատել, տեխնոլոգիաներին տիրապետում, փառայեղ տիրապետում, իրականում փառայեղ տիրապետում է, որքան էլ որ դա ցավալի է, իրականում փառայեղ տիրապետում է, իսկ ընդդիմությունը այդ տեխնոլոգիաներին չէր տիրապետում, որպեսզի կարողանար հասարակության հետ աշխատել, միգուցե ընդդիմությունը այդ հարցում թերացավ տիկին Վարդանյան, միգուցե թերացավ, միգուցե ճիշտ չաշխատեց, միգուցե մտածեց, որ ժողովրդը ի վերջո ոտքի կանգնի եւ պաշտոնան կանի այն իշխանություններին, որոնք 3 տարիների ընթացքում ամեն ինչ դեպի անդունդն են գլորում, երևի թե ընդդիմությունը հույսը դրեց ժողովրդի բանականության վրա եւ իրավիճակը սթափ գնահատելու վրա, իհարկե մեղավոր է նաեւ ընդդիմությունը, իհարկե մեղավոր է, միանշանակ մեղավոր է, որովհետեւ ժողովրդի հետ գուցե ճիշտ չաշխատեցին, գուցե չգիտեմ, այնուամենայնիվ ես պետք է իրականում ազնիվ լինեմ ու ասեմ, որ ես ժողովրդի մի որոշ հատվածի, որքան էլ որ այս տեսանյունից հետո գուցե ինձ վատաբանեն, վատ մեկնաբանություններ գրեն ու դատապարտեն, բայց ես ժողովրդի որոշակի հատվածից անկեղծ նեղացած եմ, ես չեմ պատրաստվում հիմա տեսախցիկների առջև ասել, որ մեր ժողովուրդն է մոլորված են բոլորը եւ այլն, ոչ, ես նեղացած եմ, ես վիրավորված եմ այս ժողովրդից։ Տիկին Վարդանյան, հեշտ է Հայաստանում քաղաքական դաշտում կնոջ համար, նույնիսկ հայտնի երկ կա, հա, սա տղամարդկանց աշխարհն է, հատկապես մեզ մոտ, Հարավային Կովկաս, տարիների ընթացքում, այո, տարիների ընթացքում, բայց բավականին դրական տենդենս կա կանանց ներգրավվածության հետ կապված քաղաքական դաշտում, դա ակնհայտ նկատելի է, որովհետև տարիներ առաջ, կհիշեք, 10-15 տարի առաջ ընդհանրապես ունեինք մի քանի կին քաղաքական գործիչ, Տիկին Բախշյանը, Զարուհի Փոստանջանը, Հերվինե Նաղդալյանը, այո, Տիկին Եսան այն ժամանակ դեռ լրագրող էր, հետո դարձավ ազգային ժողովի, շատ ավելի ուշ, հա, բայց այդ դրական տենդենսը կա, սա իհարկե գովելի է, որովհետև կանայք այն ու ամենայնի, որ ոլորտում է լինեն, պետք է լինեն ինքնուրույն, կայացած, սա գոնե իմ պատկերացումն է կնոջ տեսակի մասին, այդ դրական տենդենսը կա, ես պետք է ասեմ, որ ինձ համար կին ու տղամարդը այն ու ամենայնիվ հավասար չեն, սրա համար էլ ինձ կդատապետեն, վստահ եմ ես արտահայտության համար ևս, բայց կինը, ահա, չեմ հոգում անկեղծ ասած, կինը կին պետք է լինի, տղամարդը տղամարդ, պետք է կինը ներգրավված լինի, այո, դե հիմա դուք այդպես մի ասեք, որտեվ հիմա արդեն 6-րդ, 7-րդ սեռին են հասել աշխարհում, ինչ-որ տարբեր 38 նույնիսկ տեսակներ կան, այո, տարբեր ուղղվածության, տարբեր սեռական ուղղվածությունների մարդիկ են ի հայտ գալիս, բայց դժվար է,
Դժվար է, ինչ խոս, դժվար է կնոջը, բայց յուրաքանչյուր կին մտնելով քաղաքականություն, մինչև մտնելը, պետք է իր ուժերի ամրության, տոկունության վրա վստահ լինի և պետք է պատրաստ լինի նաև վատ մեկնաբանությունների, վատ դիրքորոշումների իր անձի հետ կապված, թիրախավորման, այո, ես պարբերաբար ժամանակին անցել եմ դրա միջով, անցնում եմ նաև երբեմն այժմ, բայց չեմ հոգում, վաղուց արդեն ես դրա մասին չեմ հոգում, որովհետև ես եթե ինչ-որ տեսակետ եմ արտահայտում, միտք եմ արտահայտում, դա իմ անձնական տեսակետն ու միտքն է, այսինքն այստեղ չի կարող լինել հրահանգավորված որևէ ելույթ, հրահանգավորված տեսակետ կամ հրամցրած, սա միանշանակ իմ ամբողջ քաղաքական գործունեության ընթացքում բացառվել է, երբևէ նման բան չի եղել, սա պատասխանատու հայտարարում եմ։ Եվ եթե ես հայտնում եմ որևէ տեսակետ, անկախ նրանից դա վատն է, թե լավն է, դուր է գալիս ժողովրդին, թե դուր չի գալիս, դա իմ անձնական տեսակետն է և ես դրանում վստահ եմ և պատրաստ եմ այդ թեզը առաջ տանել մինչև վերջ, մինչև ինձ հակառակը որևէ մեկը չապացուցի։ Այնպես որ քաղաքականության մեջ կինը պատրաստ պետք է լինի ամեն ինչի, լինի ուժեղ, լինի կամային և լինի այն ու ամենայնիվ գոնե որոշակի չափով ինքնուրույն։ Կուզենեի անդրադառնալ վերջերս մի հետաքրքիր նախագծի ձեր մասնակցությանը, Fashion Battle, այո, կոչվող, որտեղ դուք այդ ներկայացնում եք Fashion ճակատամարտ։ Այո, նորաձևության ճակատամարտ կամ Fashion ճակատամարտ, որտեղ դուք ցուցադրության գլխավոր դեմքն էիք։ Այդ նախագծից հետո այնուամենայնիվ մեր դաշտում գոնե խոսակցություններ տարածվեցին, որ միգուցե Թեմինե Վարդանյանը որոշի նաև նորաձևությամբ զբաղվել կամ մոդելային կարիերա է սկսել զուգահեռ քաղաքական գործունեությանը։ Նման մտքեր ունեցել եք կամ ինչպես ստացաք այդ առաջարկը։ Առաջարկը ստանալուց հետո երկար իհարկե մտածեցի, ժամերով մտածեցի, որ ինձ գուցե հասարակության ինչ-որ շերտ չընդունի, գուցե անլուրջ սկսի վերաբերվել, գուցե սկսեն էլի այդ հայտնի մեկնաբանությունները էսահակել, ենահակել, շրջազգեստը շատ կարճ էր, չգիտեմ, լանջը բաց էր և այլն, այդ ամեն ինչ մտածելով, վերլուծելով, հասկացա, որ այն ու ամենայնիվ պետք է ընդունեմ այդ առաջարկը, որովհետև որևէ մեկը ինձ չի կարող այդ ամենից հետո փորձել անլուրջ վերաբերվել, այսինքն քաղաքական մասով, շատ հետաքրքիր նախագիծ էր, նախագծի իմաստն այն էր, որ Fashion ճակատամարտեր բեմում կային և գործարար, քաղաքական, տարբեր ոլորտներում կայացած կանայք հրավիրված հյուրեր էին և կային պրոֆեսիոնալ մոդելներ և միտք նստեղության այն էր, որ կապչունի կինը ինչով է զբաղվում, կինը կինը և նույնիսկ քաղաքական կինը կարող է լինել ոճային և խնամված գործարար, կանայք և այլն։ Շատ ուրախ եմ, որ ինձ էին տեսել հենց առաջին դեմք որպես այդ նախագծի, ոնց որ թե արձագանքներն է վատը չեն, ես ավելի բուրն էի սպասում արձագանքները, արձագանքներն է վատը չեն։ Ինչ վերաբերվում է այդ ամենը շարունակելուն կամ քաղաքականությունից դուրս գալուն կամ զուգակցելուն, քաղաքականությունը գոնե այս պահին ինձ համար առաջնային է, ես դեռ բազմաթիվ անելիքներ ունեմ այնտեղ և բազմաթիվ ասելիքներ ունեմ և ի դժբախտություն շատերի և ի ուրախություն շատերի ես քաղաքականություն չեմ լքի մոդելային ինչ-որ բանի նախագծի համար կամ կարիերայի համար, անկեղծ ասած ես այդ տարիքում էլ չեմ, որ այդպիսի կարիերա սկսեմ։ Մոդելային աշխարհը փոխվում է։ Մոդելային աշխարհը այո, փոխվում է, չափորոշիչներ արդեն գրեթե չկան։ Իհարկե ես կլասիկա սիրող եմ և ինձ համար միշտ կլասիկան բոլոր ոլորտներում, այդ թվում նաև այդ աշխարհում ավելի հաճելի է նույնիսկ դիտելու համար։ Դեռևս նման պլաններ չունեմ, ունենալու դեպքում կարծում եմ բոլորը կիմանան դրա մասին։
Վերջին հարցս վերաբերում է ձեր անձնական կյանքին, եւ այդ հարցը կարծում եմ տղամարդկան սրտից է բխելու, որովհետեւ բոլորը հետաքրքրվում են, ինձ լարեցիք։ Հետաքրքրվում են արդյոք կա մեկը, ով գրավել է ձեր սիրտը։ Այս պահին ձեր սիրտն ազատ է, Տիկին Վարդանյան։ Կամ այդպիսի թեկնածուներ կան, որոնք հավակնում են կամ համապատասխանում են այն չափորոշիչներին, որ կարող են դառնալ ձեր սրտի տիրակալը, այսպես ասենք։ Այո։ Այո, կան, չեմ ուզում ամբիցիոզ կամ մեծամիտ հնչի, բայց այո, իհարկե կան թեկնածուներ, ինչ վերաբերվում է սրտի զբաղվածությանը, ժպտամ ուղակի։ Ամեն դեպքում ես ձեզ երջանկություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հետաքրքիր եւ փոքրինչ ուրախ զրույցի համար։ Այո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր զրույցը։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր Երևանի ավականու Լույս խմբակցության անդամ Թեմինա Վարդանյանը, Արմդելի եթերում հարցազրույցներ հաջողություն։